Avrora 2017 մրցանակաբաշխության դափնեկիր Թոմ Կատինան, կնոջ և Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի ուղեկցությամբ այցելել է հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոն։ Նրանց դիմավորել են վերականգնողական կենտրոնի աշխատողները և Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանը։ Թոմ Կատինան իր խմբի հետ շրջայց է կատարել կենտրոնով, ծանոթանալով շենքային պայմաններին և բուժման համար նախատեսված սարքավորումներին։ Կենտրոնում Թոմ Կատինան խորհրդանշական հուշանվեր է ստացել, իսկ շրջայցից հետո լրագրողների հետ զրույցում ասել է, որ տպավորված է կենտրոնով։ Իրականում, քանի դեռ մենք ունենք պատերազմներ, դժբախտ պատահարներ, մեզ անհրաժեշտ են այսպիսի կենտրոններ։ Ես շատ տպավորված եմ այս կենտրոնով։ Միակ բանը, որ մենք կարող ենք անել, այս մարդկանց խնամելն է։ Միակ բուժումը սրա համար պատերազմներ չունենալն է։ Մենք Քենիայում չունենք այսպիսի կենտրոններ, բայց ունենք շատ հիվանդներ, որոնք ունեն այսպիսի կենտրոնների և բուժումների կարիք։